Հանրապետության Հայաստանի պետական հեռուստակայաների հերթական թողարկումն է Փարեցիզի։ Հնչամտության կետ ռազմականացումն ազդեցությունը բնիկ ժողովուրդների իրավունքներու վրա 17 հուլիս 2023 թվական բնիկ ժողովուրդների իրավունքների փոխագիտական մեխանիզմի 16-րդ նիստը։ Աշխարհի բնիկ ժողովուրդների ուլեզներու միջազգային տասնամյակ հուլիս 17-2023 թվական բնիկ ժողովուրդների իրավունքների փոխագիտական մեխանիզմի 16-րդ նիստը շրջան ելույթի 7-րդ։ Լիդիա Մարկոսյանին հարցազրույց է Ժնևի բնիկ ժողովուրդներու ազգերու պալատի փորձագիտական մեխանիզմի 2023 թվական հուլիս 17։ Արևմտյան Հայաստանի ծավակները Էրիկ Աբրահամյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ։ Եվրոպական խորհրդարան փակում մեղադրել է ԵԽԽՎ-ի իրավապահներուն գաշարելու մեջ։ 5 մեդալ ֆիզիկա առարկայում միջազգային օլիմպիադային ատեն։ Տիկի նախագահ, քանի որ ասիմ առաջին ելույթնի ասնիստին թույլ տվեք շնորհավորել ցեզի առաջադրումին կապակցությամբ։ Մենք շնորհակալություն կհայտնենք քարտուղարությունը, որ որոշեց աշխատել բնիկ ժողովուրդների իրավունքներու վրա ռազմականացումին ազդեցության հարցով։ Բոլորիս համար լագն հայտ է, որ սա շատ արդյական թեմա է, այս հարցով ես պիտի հիմնեմ իմ քարտուղարության ուղարկած իմ զեկուցիս նյութերու վրա։ Անցյալ շաբաթ Վիլնյուս գայացած հանդիպումը եւ թուրքական ռազմական ապարատի ուժեղացումին որոշումը ցույց տան, որ այժմ Թուրքը բաց է Սիրիո, Իրաքին եւ Արևմտյան Հայաստանի քրավյալ տարածքները ռմբակոծելու, այսինքն փոգրացիոն եւ մերձավոր արևելքն հրգիզելու համար։ Սա հանգեցնելու է ողջ բնիկ բնակչության ոչնչացումին, ուստի իմ պարտքս է հրավիրել միջազգային հանրության ուշադրությունը օրինակի պաշտպանություն Արցախի բնիկ հայ բնակչության։ Ես կոչ կնեմ ձեր նախագահությունը, անդամ պետությունները եւ հատուկ զեկուցողը ականջալուրը լալ իմ խնդրանքից։ Արցախի հայկական տարածքի ադրբեջանական շրջափակումը, որը կշարունակվի ավելի քան 7 ամիս, իսկ այժմ անօրինակ ագադար մեկուսացում 2020 թվականի պատերազմին յետ հանգեցուցել է հումանիտար արտակարգ ճգնաժամին։ Արցախին 120 000 հայերն ամեն օր կապրին ֆիզիկական ոչնչացումին, հայրենիքին կորստին էթնիկ զտումներու, բնակավայրերուն ու հողեն զրկվելու սպառնալիքի ներքո։ Իրավիճակն առնչվել կվատարանա, ճգնաժամը կսպառնա մարդոց կյանքը Բաքվի զինված շրջափակումի ներքո, առանց բժշկական օգնությունը ստանալու հնարավորության։ Արցախի անջատումին մասին միջազգային հարության հայտարարության կորցնական հետևանքներ չունին, իսկ Բաքուն կշարունակե իր անմարդկային վերաբերմունքը եւ Արցախի էթնիկ զտումներու անարգել հանցավոր քաղաքականությունը։ Այսօր մենք կխոսենք 2020 թվականի ի վեր Արևմտյան Հայաստան պետության մաս կազմող բնիկ տարածքի օդար երկրի կողմեր ռազմականացումի կանխման մասին։ Ադորապացույցները կան, որ ուծրագրային նպատակն է շարունակել բնիկ հայր ու ցեղասպանությունը, որպեսզի շարունակե յուրացնել անոնց սուրբ հողը։ Այս ամենը պետք է անհապաղ դադարեցվի եւ փակում պետք է դուրս գա բնիկ ժողովրդի այն տարածքներեն, որոնք այդ ժողովուրդը կսփաղեցնեն իր մերբեդությունը ճանաչումին եւ միավորված ազգերու գազմագերբության կանոնատրության համաձայն, որոնք արգել է ռազմական ուժին կիրառումը եւ ժողովուրդներու ազդ թվին բնիկ ժողովուրդներուն ոչնչացումը։ Ոչ մի պետություն չպետք է կարողանա անպատիժ սպանել բնիկ բնակչությունը, շնորհակալություն տիկին նախագահ Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ։ Տիկի նախագահ, եթե բնիկ ժողովուրդների լեզուներու միջազգային տասնամյակի գլոբալ գործողություններու ծրագիրի կրեդոն ոչ մեկը ուշադրության չմատնին է եւ ոչ մեկը չբացառիլը, ապա ինչ տեղի կունենա, երբ Արևմտյան բնիկ հայ բնակչությունը ճնշումներով ենթարկվի ավելի քան 100 տարի միջազգային իրավունքով զինքը պատկանող հողերու ապօրինի բռնազավթումին արդյունքը։ Բռնազավթում, որն կազմի է լեզվի կենսունակության վրա, որը հիշեցուն կենետիկ ռեսուրսներն մեկն է։ Ինչպես վարվել, երբ հայերենի փարփարները մեկով խոսով Արցախին բնիկ բնակչությունը, որը ցեղասպանության ծրագիրի շրջանակները վերապրելով բնակչությունին պատերազմը ավելի քան 7 ամիս կգտնվի լիակատար շրջափակումին մեջ, կտրված մնալով աշխարհին եւ որդու 120 000 բնակչություն թուրք-ադրբեջանական զորքերու կողմեն կենթարկվի բնակչությունի ըստ համապատասխան ծրագիրի։ Բնիկ ժողովուրդների լեզուներու հարցը չի կարող դիտարկվել առանց հաշվի առնելու այն փաստը, որ բնաջնջումը լեզվյան հետացումին հետևանքներեն մեկն է, առանց հաշվի առնելու հողերու բռնազավթումը իբրև արմատախիլ անելու կորցոն, որը հետ կթողնե մեր լեզվական արտահայտչամիջոցին վրա։ Գլոբալ գործողություններու ծրագիրը գնշե բնիկ ժողովուրդների մոբիլիզացումն իբրև փոփոխությունների փոխանցող, ով կապահովել լեզվի փոխանցումը սերունդ է սերունդ, իբրև մի շնորհ ունենալով ադո իրավունքն ու բարդավորությունը։ Ասարումով մենք կխնդրենք փորձագիտական մեխանիզմ իրականացնել կոնկրետ ընթացակարգեր աջակցելու Արևմտյան Հայաստանի հայոց լեզվի եւ անոր Արցախայի փարփարին զարգացումին, այն նախագի ձեր ու շրջանակները, որոնք մենք պատրաստենք ներգրավել զինքը։ Հետաքրքիր գլար նաեւ գազմիլ թերևս գոյություն ունեցող բնիկ ժողովուրդների լեզուներու ցանկ եւ իրականչուրի լեզվով խոսող բնիկը կոչնել միջազգային ազգերու գազմագերբության հռչակագիրը թարգմանել իր մայրենին լեզվով։
Մենք ցանկանանք նաև ցեզի ուղարկել միջազգային ազգերու կազմակերպության փնիկ ժողովուրդների իրավունքների մասին հռչակագիրը, որը թարգման վեր է հայերեն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Լիդիա Մարգոսյան, Արևմտյան Հայաստանի արտաքին գործերու նախարար։ Մեր կառավարական կառուցումն էր հասարակական կազմակերպություն այսօր միակն աշխարհին վրա, որ Արցախին փնիկ հայ բնակչության իրավունքներու հարցը միջազգային ասպարեզ առաջին պլան կմղեն։ Բարև ձեզ, այսօր մենք գտնվում ենք Ժնևի ազգերու պալատը մարդու իրավունքներու խորհրդի հաստալիճը, որտեղ Արևմտյան Հայաստանի հայրու ամսաբլյան եւ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը ելույթներ կունենան փնիկ ժողովուրդներու փորձագիտական մեխանիզմի 16-րդ նստաշրջանի շրջանակները։ Տարբեր հարցերով փորձագիտական մեխանիզմի օրակարգն ուղղված է Արևմտյան Հայաստանի հայրու իրավունքները միջազգային հանրությունը լսելի դարձնելը։ Այսօր մասնավորապես խոսքը փնիկ ժողովուրդների իրավունքներու վրա ռազմականացումին ազդեցության մասին է։ Արևմտյան Հայաստանի հայրու ասամբլեան եւ խորհուրդը իդեմս անոր նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի հանդես եկան ելույթով, որտեղ պարզաբանվեցա, որ ռազմականացումին ասազդեցությունը անմիջական վտանգ ներկայացնի հատկապես Արցախի բնակչության համար։ Այնուամենայնիվ կցանկանանք հիշեցնել, որ Արցախ բնակչության փնիկի միավորված ազգերու կազմակերպության մեջ ունի ճանաչված իրավունքներ։ Ասարումով կարևոր է հիշեցնել այն փաստը, որ Արցախի տարածքը 2020 թվականին ճանաչված Հայաստանի անբաժանելի մասն է եւ որ շարունակական պետությունը Արևմտյան Հայաստանն է։ Ասարումով Արցախի ժողովուրդը կրնապաշտպանել իրավունքները եւ մենք այստեղ ենք անանելու եւ անոր միջազգային ազդաններ ցուցելու համար։ Մենք հայտարարենք, որ մեր կառավարական կառույցը եւ մեր հասարակական կազմակերպությունը աշխարհին վրա միակն են, որ այսօր միջազգային ասպարեզ կպաշտպանին Արցախին փնիկ հայ բնակչության իրավունքներու հարցը։ Հարց հասունացել է, քանի որ հայտնի է, որ Արցախի բնակչությունն արդեն ավելի քան 7 ամիս շրջափակումին մեջ է, իսկ անընդունելի իրավիճակ է ոչ միայն բնակչության, այլև այժմ տուժածվող չայ ժողովրդին համար։ Միջազգային հանրությունը լսել այդ ելույթը, մենք աշխատենք Թիվանագիտական մակարդակով, որպեսզի այդ հարցերը հնարավորինս շուտ լուծվին։ Անհնար է պատկերացնել, որ պետությունները կարող են այսպես սարկասնել իրենց ռազմական ապարատը, եւ որ փակվի եւ Թուրքիա աջող ռազմականացումը հետևանքներ կունենան ոչ միայն Արևմտյան Հայաստանի տարածքին, այլև Մերձավոր եւ Միջին Արևելքին համար։ Այսպիսով մենք ձեր ուշադրությունը կհրավիրենք այս հարցին վրա, քանի որ բռնկումը մոտ է եւ այն պետք է հնարավորինս շուտ զսպվի։ Էրիկ Աբրահամյան ծնված է 2001 թվական նոյեմբեր 2-ին Արմավիրի մարզարմավիր քաղաք, 5 տարեկան են սկսել զբաղվել սպորտով, մատեր առանց կանոններով, ֆուտբոլը մշամարտ եւ չինական փռնցքամարտ։ Նաեւ Արմավիրի մարզյան հայտ գորաս ազատամարտիկներու հարազատներու հասարակական կազմակերպության արձիվ 13 Արմավիրի առանցին հատուկ նշանակության վաշտի սաներ։ Գսովրեր Դեռնոպոլի ազգային տնտեսագիտական համասանի ֆինանսներ փանկային գործ եւ ապահովագրություն բաժին 2-րդ կուրսը 2019 թվականին կիսաթողնելով ուսումը Էրիկը զորակոչվել է փաննակ ծառայության անձեր Արցախի Հանրապետության Մարտունի 3-րդ զորամաս։ Հրետանավոր էր Արցախյան 2-րդ պատարեզմի ընթացքին եղել է Մարտունու 146 թիրքը, որը ճշնամիային 50 մետր հեռու էր։ Հրետանավորը Լալովիչի շքեղ հաշվարկներով եւ Արագով նորոշումին շնորհիվ բազմաթիվ չախչախի չարվածներ է հասուցել ճշնամին, ոչնչացնելով կենթանի ուժ եւ տեխնիկա։ Նոյեմբեր 2-ին ընդդիմության օրը Էրիկը վերջին անգամ է խոսել ծնողներու, բոլոր հարազատ բարեկամներու, ընկերներու հետ։ Նոյեմբեր 2-ին ընդդիմության օրվա գիշերը լույս 3-ին Էրիկը տեղափոխվել է Մարտունի 2-րդ, որտեղ կընթանային թեժ մարտեր։ Չնայած հրետանավոր էր, բայց ընկերները գսեին, որ քերազանց աչքաչափ ուներ եւ դիպու գրակո խրացիկ էր, որ պատմեին, որ իր հարվածներին հաստատ ոչ մի ճշնամի չէր վրիպել։ Նոյեմբեր 3-ին ստացել է ծանր վիրավորում, երբ ընկերները փորձարեն օգնել չի թողեր, անոնց կյանքը փրկելուն համար սեր է։ Տղակ, դուք փախեք, դուք գցեք, գսեք ու կան, ինձի կտանին էստեղ են։ Ավաղադ եղավ Երիկին վերջին խոսքն ու շունչը նազովվել է նոյեմբեր 3-ին։ Այդ մահով պարգևատրվել է անվտանգության ասպետաց ակադեմիո կողմէ Տիգրան մեծ մեդալով, Հայաստանյան պետության առաջին քունդ կողմէն մարտական խաչ մեդալով, անհատ գորած ազատամարտիկներու հարազատներու հասարակական կազմակերպության կողմէն արձիվ 13 հուշա մեդալով, բազմաթիվ պատվոգիրներով եւ շնորհակալակիրներով։ Հայկական որդան Կարմիլյան տարածում կթավեցեն 9-րդ դարերու արաբական արշավանքներու ժամանակ աչքում ճաշակ շոյելու եւ բուժիչ հատկություններու համար անվանվեցավ արևելքին հրաշք։ Կարմիր ներկայությունը կօգտագործվեր թագավորական եւ կաթողիկոսական կնիքներու համար, ատորով գներկեին արքայական զգեսները։ Այն կօգտագործեն յետասարդացնող ու մաշկի գեղեցկությունը պահպանող յուղեր պատրաստելուն համար, կամ պահպանված հիշատակություններ, որոնք կվկային, որ Որդան Կարմիրը օգտագործել է նաեւ դեմքը կարմրություն հաղորդելու համար։
Աս ներկայանում նաև լայն կիրառություններ բժշկության մեջ, այն օգտագործել են որպես չայ միջեցնող հականեխիչ, հակաբոր ոգիչ։ 15-րդ դար հայ մեծ բժիշկ կամիթո Վլադ Ամասյանցին իր աշխատություններին մեկին մեջ հետաքրքիր տեղեկություն կհաղորդի աս ներկայ առանձնահատկությունների մասին։ Մեկը կօգտագործվի մանրանկարչության որ մանրանկարչության քրքագործության մեջ Ալթայի երկրամասային հայտնաբերված 4500 տարեկան համարվող Բազրիկի քորգը, որն ամբողջական պահպանված ամենահին քորգն է աշխարհին վրա, նույնպես քեղազարդված է որդան կարմիրով։ Այժմ ալ հայկական եկեղեցիների պատերը կարելի է տեսնել մանրանկարներու մեջ օգտագործված որդան կարմիրին հետքերը, որոնք այդպես էլ չեն խամրեր։ Ատոնց լավագույն օրինակներ են Աղթալայի և Քաբայի վանական համալիրներ պահպանված մանրանկարները։ Եվրոպական խորհրդանը հրապարակել է հուլիս 13-ին ընդունված փանաձևը թափանցիկության, հաշվետվողականության և հակակոռուպցիոն կանոնների բարեփոխման առաջարկություններու վերաբերյալ, որտեղ անդադար կա նաև Փակուն։ Արմենպրեսին փոխանցման փանաձևի կետերու մեջ ի թիվս այլ երկիրներու և կազմակերպություններու կողմեն իրականացված խախտումներու նշվում է նաև Փակուին լայնածավալ ազդեցության և կոռուպցիայի հիմնավոր կասկածներ հարուցող գործողությունները իրականացուցել է ԵԽԽՎ-ի ռեսպոխաներու նկատմամբ։ Կնշվի նաև, որ Փակուն կարողացել է գանխել իր ընտրությունների հետ կապված հետաքրքրությունը, ինչպես նաև կոչել կողմեն մարդու իրավունքներով ոտնահարումները։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը հիշեցնել, որ թերևս 2020 թվականի 44-րդ պատերազմն անմիջապես յետքում է կառավարությունը դատապարտել և կդատապարտի Փակու ցեղասպան և զավթողական քաղաքականությունը։ Արևմտյան Հայաստանի մաս կազմող Արցախի և անոր ժողովրդին հանդեպ ողջ մարդկությունը հայտնի է, որ Փակու իշխանությունն անօրինակառույց են ստեղծված այլ ժողովուրդներու տարածքի վրա և միջորդ կշարունակեն բռնիցուրման քաղաքականություն։ Մարդը համարի բուակ վերատարակած պաշտոնական տվյալների մեջ չկան ոչ լազերը, ոչ թալիշներ, ոչ թաթար, ոչ քուրդ կամ եզդի։ Չեմ խոսել դատաշրջանին փումփնիկներու հայերու մասին, որոնց Փակուն կգոտորե սկսած իր կազմավորումին օրվն է 1918-19 թվականները մինչև 1950 Փակվան և մեր օրերը։ Փակվի նման բլան այլևս չի գործի, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը արդեն անցել է քորձուն քայլերու և ինչպես պատմությունը նշել ենք, մարդու իրավունքների եվրոպական դատարանը արդեն դատական գործընթացի է սկսել ընդդեմ Փակվի Շուշեցիներու մեր նախագահ Արմենակ Աբրահամյան տրված լիազորակիրին հիման վրա, եվրոպական խորհրդանի այս փանաձևը ատոր վարապացույցն է։ Ճապոնիա մայրաքաղաք Տոկիո հուլիս 10-17 նարկաձևաչափով անցկացվել է ֆիզիկայի 53-րդ միջազգային օլիմպիադան, որում մասնակցելու 80-ն ավելի երկիների ներգացուցիչներ։ Հայաստանի թիմը, որ ու գազմի մեջ ընդգրկված էր 5 աշակերտ, նվաճել է 1 արծաթե և 4 բրոնզե մեդալ։ Արծաթե մեդալի արժանացել Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ավագ դպրոցի 12-րդ հաստանի աշակերտ Հովսեփ Կարապետյան, իսկ բրոնզե մեդալներու Շահենյանի անվան ֆիզմատ հատուկ դպրոցի 12-րդ հաստանի սաներ Արեգ Փարսեղյան, Մարիա Արաքելյան, Վաչեսլավ Պետրոսյան և 11-րդ հաստանի աշակերտ Արսեն Աղայանը։ Թիմը ղեկավարեն Շահինյանի անվան ֆիզմատ հատուկ դպրոցին ուսուցիչները Փյուրո Գյուղինյան և Հրաթոփչյանը օլիմպիադան անցկացվել է փորձնական և դեսական փուլերով։ Դերու ավարտին կունկնդիկ ծաղրական այս պարերքը, որ ավանդված է Վանի և առհասարակված սպուրական հանգի հայության է, հայտնի է նաև Էշպատվական վերնագիրով։ Մացեք, Փարյավ։ Շուհուդանջիկ երկուհանջիկ հրանինանանա մին վարտենիկ մին սամբուլիկ հրանինանանա Շուհուդանջիկ երկուհանջիկ հրանինանանա մին վարտենիկ մին սամբուլիկ հրանինանանա